Kirchzer er hat nach Hort mehr gedrängt, aber ich hat sehr popig zu tun, wo er wird auf Wachet sein, dann kam sehr bald an der Wald Parkewitz, hier mehr gedrängt sind dran, wo er nahe der Parkewitz hat zänke, warum er anorina kann. Hier Kirchzer zieht und Tag zieht sind, dann kam was dann kann er am Anfang zänke talo. Als am Ende zu sehen alles, wo մենք այդպես էլ չկարողացանք կառուցել երկիր, որ մենք պարտվեցինք խաղաղության օրոք, մենք հաղթեցինք պատերազմում, բայց այդ հաղթանակը բերեց նրան, որ հաղթողները բանտում են, իսկ թալանչիները, մարադյորները իշխում են։ Նրանք նաև մեր սեփական գրպանից են ստիպում մեզ վճարել իրենց սխալների համար, որովհետև սա իհարկե ճչացող այդ առակությունը, երբ որ վերջերս դատավորներից մեկի սխալների գումարը կարծեմ 500,000 եվրո արժեցավ, և դա ոչ թե նա է վճարում, այլ էլի մենք ենք վճարում, այսինքն անհետեցություն նրանում է, որ մեզ ստիպում են վճարել իրենց սխալների համար, մեզ պատժում են, և մենք էլ պետք է վճարենք այդ պատիժի գումարը, դա նույնն է, ինչ մենք վճարում ենք ռուսական բազայի համար, ռուսական բազան դրված է Հայաստանում մեզ ստրկացնելու համար, և մենք մեր ստրկության գինը ինքներս էլ պետք է տանք։ Մի քանի հոգի բարձր ղեկավարությունից մեր կազմակերպության մեկուսացնելով ոչ մի բան չի փոխվել։ Բացի դրանից մենք գիտենք, թե ինչ ստոր և նենք վայրենի գազանի հետ գործունենք իդեմս ռեժիմի։ Մենք տեղյակ էինք, որ սա էլ կարող է լինի, և անգամ սպասում էինք օրորի, որովհետև այս ռեժիմը ամեն ինչ արեց, ակտիվիստներին ծեծի ենթարկել, ավտոները այրել, Բերձոր, չգիտես, հազարում իմ Գյումրիում մեր դանակահարված պատգամավորը։ Ես ոչ մի լավ բան այստեղ չեմ սպասում, թեև գիտեմ, որ նրանք այնքան թույլ են, որ չեն համարձակվի գնալ ռեպրեսիաների, սա այն դեպքն է, որ ողբերգությունը կրկնվում է որպես ֆարս, սա ֆարս է, ամենաշատ ինչ կարող են անել աքսորել մեր ընկերոջը, դե ինչ, կվերադարձնենք մեր մնացած սփյուռքահայերի հետ միասին, իսկ այդ վճիռը, որը կտևի 30 օր կամ 40 օր, այդքան կարելի է սպասել, արված է հատուկ, որ պարոն Պուտինի գալուն չխանգարի, ինչպես անցած անգամ նրա գալուց առաջ ձերպակալեցին Շանթին, նույն տրամաբանությամբ հիմա ձերպակալում են ժիրայերին և ընկերներին, Պուտինները գալիս ու գնում են, խնդիրները մնում են, ոչ մի խնդիր դրանով չի լուծվի։ Ռեժիմին պաշտպանող այս քննչական կոմիտե կոչեցյալին, որ հարցնանք, ինչ եղավ են բազմաթիվ դեպքերը, նույն Գևորգ Սաֆարյանին ծեծի ենթարկած, կանգառում, երկու խաշմիրուկի մեջտեղ, որտեղ կան 6 թե 8 տեսախցիկներ, հա, ինչ եղավ Գևորգ Սաֆարյանի ծեծի ենթարկված այդ փաստի վերաբերյալ հարուցած քրեական գործը, ոչ մի բան, իսկ տղան ոչ մի բան չի արել, այսօր ինչ-որ մեղադրանք են առաջադրում։